սկսեց իր ակտիվի տաղավարում, այսօր հյուրընկալել ենք դերասանուհի Նարինե Ոսկանյանին, ինչպես ժողովրդի մեջ ընդունված է ասել, պաուզա անում։ Շնորհակալություն մեր հրավերեցին ուժելու համար։ Ընդրեր։ Ինչու պաուզա անում։ Շատ են տվել ձեզ այս հարցը մի անգամ։ Ահա։ Շատ են տվել, միանգամից ես իմ նման մեկնաբանեմ, Հելենա ինչ լավն եմ, ընձյով տեսնիկը պաուզայի մեջ կգնի, այդպես։ Այսօր ձեզ չենք տեսնում հումորային հաղորդումներում, ինչու։ Ինչու Նունե ջան։ Ինչու չեն նկատում լավ դերասանների մեջ։ Չգիտեմ ինչու, ինչու չեմ կրնասեմ Նունե ջան, բայց որ կարիքը հումորային պրոյեկտներ, դա ագնհայտ է, բոլորս տեսնում ենք, բոլորս էլ նայում ենք, ես չգիտեմ ինչի, մի գուցե մի սաղ ճայրներն են մտածենքը, ես ձեր եմ իրանց կողքը, չեմ կը… Հումորային հաղորդումների մեջ տարիքային սահմանափակում չի լինի։ Ես գիտեմ, բայց դե հիմա չկամ, չգիտեմ ինչի, ժողովրդի կողմից պահանջարկը կա, յուրաքանչյուր երկրորդը, յուրաքանչյուր երրորդը, փողոցը կայնը ծնեգը, հարցնեգը, ինչի չկակ, ինչի չկակ, չգիտեմ, ես անգամ արդեն պատասխանային օրը TV-ով էլ տվեցի, ասեցի ժողովուրդ, ինձ մի հարցրեք, նկարողներին հարցրեք, ցելեներին հարցրեք, թե ես ինչի չկամ, չեն նկարը, չկամ։ Իսկ այսօրվա հումորային հաղորդումների մասին ինչ կարծիք ունեք դուք։ Պատկերացրա լավ։ Գիտես ինչն է ուրախալի օր, լավ տաղանդավոր ճայերներ կան, ճիշտ է զիբիլե կա, ես չեմ շեշտի անուններ բան, բայց ես օրնակ մի շատ ուրախանամ, որ լավ տաղանդավոր ճայերներ կան, դե մգոյի մասին չեմ խոսա, որտև մգոն արդեն իմ տարիքիս է, մենք ճայել չենք, հաջուկով մգոյին գնայեմ, հաջուկով հին կարգին սկեչերը գնայեմ, հաջիկով նայեկը Full House, չիտեմ, այդ պրայեկտը շատ կսիրեմ, լավն է ներեխեքը սախ, շատ դուրս կա Հովանեսը Թավթյան, դուրս կա այդ տղու երածը, ու էլի լիքը չայի, լավ հումորիստներ կան, որ լավն են, հումորային պրոյեկտներ կա, ես իմ ամենասիրածներս շեշտեցի, սիրածներս ու որ չսիրածներս չեմ շեշտե, ամենասիրածներս էդ էր, որ հաջուկով Full House գնայի, մեծ հաջուկով, Հովանես Դավթյանին հիմի գնայեմ, համարյա թե տելևիզոր չեմ նայի ես, ինչ որ ասենք ինձի դուր կուկա, ես իմ հեռախոսովս, որ մենակ մնամ այդ յաշիկը երևի ամիսներով չմիացնեմ, այդպես ես այդ հարցին չեմ կրնա պատասխանեմ, ինչի, թող պատասխանեն նկարողները։ Իսկ որ հումորային հաղորդման մեջ կցանկանայիք նկարահանվել, եթե հրավիրեին։ Ոչ մեկի, որտեվ սաղ հումորային հաղորդումների մեջ մարդիկ իրանց տեղը ունին, չոր կազա բան դեղնի որ հրավիրեն։ Չոր դեր ավելացնեն, ձեզ հրավիրեն, որ հումորային հաղորդման մեջ կունգան։ Որում էլ հրավիրեն կնկարվիմ, ես ես կան վաղթ բան չեմ տրե, տարբերություն չեմ տրե, ինձ իմար կարևորը աշխատելն է, կարևորը նկարվելն է, Full House-ում մեծ հաջուկով կնկարվեի, թե Ազիզյանները չէ երբ պատկերացնել, որ նկարվում, բայց նկարվա, ինչ ասեմ, կուզենայի Մգոյի հետ խաղայի, Հայկոյի ու Մգոյի հետ շատ եմ ուզեցել խաղալ, Հայկոյի հետ վերջը խաղացի, մնաց Մգոն, կուզենայի Մգոյի հետ է խաղայի, որտեվ երկու լեննագանցի ենք, երկու ասենք մարդիկ ենք, որ ճանաչված ենք, սիրված ենք ու իրար հետ երբեք չենք ռաստվել, Սյո Մշնի պլաշատկում էլի։ Այսօրվա մշակույթի մասին ինչպես եք վերաբերվում, ինչ կարծիք ունեք այսօրվա մշակութային կյանքը, ԿԳՄՍ նախարարությունների փոխարեն։ Այ նախարարությունների անուն մի դուր էլի, ցավը տանում, հիմի նախարարություններ չկան, նախորոքսեմ բանը, որ պոլիտիկայից չխոսանք ու կառավարությունից չխոսանք, որովհետև չունենք մենք կառավարություն, մենք ոչ առողջապահության նախարար ունենք, ոչ մշակույթի նախարար ունենք, հեշտ բան չունենք, հեշտ բան չունենք, թե մշակույթի նախարարությունը լավ է եղնի,
մեջ դերասաներն է, այսօրի չեն եղնի։ Դե ԿԳՄՍ նախարարություն կամ մշակութային, մշակութի պատասխան։ Ես այդ կողմից ոչ մեկին պրեզնատ չեմ գալիս։ Չկա, չկա։ Առողջապահության նախարարությունը չկա։ Այսօր ես երկրորդ կարգի հաշվանդամ եմ, դեղերը պալիկլինիկայից պիտի ստանամ, չկա այդ դեղերը։ Պալիկլինիկան մեղավոր չի, պալիկլինիկան կարող է դեղերն ունենա ու դե։ Ուրենակ ու դա իրա հիվանդներին ուրախ կեղնի, որ առողջ կեղնին իրա։ Չկա, պալիկլինիկայում կամ փոխարինողներն են, կամ էլ ընդհանրապես չկա, ինչի չկա։ Եթե կա երկրում հաշվարված հաշվանդամներ, ուրեմն դե տեղերն եղնի, չէ, եթե օրենքով մենք ստա, ուր այդ տեղերը, ինչի չկա։ Կամ փոխարինող ենք ստանում, կամ բաբշե չենք ստանում այդ տեղերը։ Առնել էլ ի վիճակի չենք, մենք մեր 28,000 դրյան դրամով։ Այսօր մշակութի գործիչներին հիշում են, երբ որ այդպես քաղաքական պայքար է լինում, կանչում են իրենց կողքը, իրենց խոսքն են ասում, հենց ավարտվում է ամեն ինչ, հենց ամեն ինչ կավարտվի, այո, հենց ամեն ինչ կավարտվի, խոստումներ խոստում, դրա համար իրանցից չեմ ուզել խոսամ, որովհետև այսօր չկա կառավարություն։ Չկա, ես չեմ ընդունել, չգիտեմ։ Ես այսօրվա կառավարությունը չեմ ընդունել ախպեր։ Դրա համար երևի չկամ ասպարեզում, որ չեմ ընդունել, իրանց մասին վատ կխոսամ, վատ չեմ խոսա, պրոստը ընդհանրապես ինձ հիմար իրանք գոյություն չունին։ Գոյություն չունին, բա ծարծակ։ Ինչպես է ապրում այսօր դերասանուհին Արենե Ոսկանյանը։ Շատ ցավոտ հարց տվեցիք, երբեք չեմ սիրել բարձրաձայնել, թե ինչ ճղկաբրին, որովհետև փառք Աստծո աշխատանք եմ ունեցել, ավից վադից ապրել եմ։ Այսօր շատ վատ կաբրին Արենե Ոսկանյանը, այսօր Արենե Ոսկանյանը կաբրին հանդիսատեսի ուղարկած փողով։ Ես իմ հանդիսատեսիս մեծ շնորհակալություն եմ հայտնում, որտեղ այսօր հանդիսատեսը հավաքվել է, համախմբվել է, իմ քարտիս վրա փող կփոխանցե, որ ես կրնանամ համ իմ գովությունս պաշտպանեմ, համ հիվանդ մորս, ծեր հիվանդ մորս, որը չի քայլում, ունի խնամքի կարիք, ես չեմ կրնախնամեմ, հանդիսատեսս փող կհավաքի, ես վարձեմ կպահող, որ մամայի սպայեն, շատ վատ հանդիսատեսի, ես իհարկե ունեմ բարեկամներ, ես ունեմ հարազատ չունեմ, բայց վայրոդնի քուրիկներ ունեմ, որոնք սարի նման, հատկապես մեծ քուրը սարի նման մեջքիս կայնած է իր ընտանիքով, ոնց որ մասի սարն է ունի ինձ հիմար, բայց ինչ կան, սարի նման հանդիսատեսն է մեջքիս կանգնած, որ կսեմ, դաժե երեխեք կան, որ 500 դրամ ինձ կփոխանցեն։ Երեխա են ինձ սիրեն, գիտեն ես դրա կարիքն ունիմ։ Կեշտան այդ երեխեքը երևի իրանց բուֆետի փողը կփոխանցեն ինձ։ Ես ոնց կրնա այդ հանդիսատեսին այսօր շնորհակալ չեղնիմ։ Ես իմ հանդիսատեսիս այնքան կսիրեմ։ Դե այնքան ընդունված եք, որ ձեզ սիրում եք, ինչու՞ չեն նկատի։ Այո, ես համոզվեցի, որ հանդիսատեսին, նախ ես համոզվեցի, թե արդեն իմ սրտի վիրահատման ժամանակ, ու էլի շնորհակալություն կհայտնեմ, մեծ շնորհակալություն իմ վիրահատությանս հովանավորներին, Ռուբեն Հայրապետյանին ու Դերմենջան եղբայրներին, որոնց ես չեմ ճանաչում։ Առերես ես կյանքում Ռուբեն Հայրապետյանին չեմ տեսել, տելևիզորով եմ տեսել, իսկ այդ մարդկանց ընդհանրապես չեմ ճանաչում։ Ոչ էլ իրանք կավի են դուրս եկել հետս։ Շնորհակալություն այդ մարդկանց, այդ Գրիգոր և Լևոն Թերմենջաներին, շնորհակալություն Ռուբեն Հայրապետյանին ու առաջի հերթին շնորհակալություն իմ հանդիսատեսին, որ մեջքիս կանգնած են, մեջքիս։ Մինչև առ այսօր ես ապրում եմ իմ հանդիսատեսի օգնությամբ ու իմ ընկերներիս։ Ընկերներս մեկը տեղա ուղարկում, մեկը փողա ուղարկում, մեկը ես ինչ անում, ընկերներ ունեմ, որ ես իրանց կյանքին մեռնեմ։ Ընկերներ, հանդիսատես, իսկ ուտենց։ Հա, մեկ է բանը, պետության կողմից 28 թե 30,000 դրամ թոշակ եմ ստանում, որպես երկրորդ կարգի հաշմանդամ։ Երկրորդ կարգի հաշմանդամը 30,000 դրամ թոշակով կարող է տեղերն անգամ ապահովել։ Բայց 60,000-ի տեղ եմ առնում պարտադիր ամեն ամիս։ Չհաշված մամայիս տեղերը հիմա, որ մամասել է հիվանդ արդեն։
Մեսօր ծայրահեղ պատ, ես իմ մասիս էլ կան չեմ մտածել, ես ամբողջ կյանքս մամայիս համար եմ ապրել, ամբողջ կյանքս, եթե պետք եղնի, ես եկեղեցու պատի տակ է կնստին փողքում, ուրախ որ մամայիս պահեմ, ինձ հիմար մամայիցս կարևոր ես աշխարհում, ոչ մի բան չկա։ Լսեք, հանդիսատես ձեզ մինչև հիմա գնահատում է, հիշում է ձեզ, չէ՞ որ ինչու չեն, դա է հանելուկ, ինչու չեն նկատում ձեզ։ Դա արդեն դի նկատեն նկարողները։ Չէ՞ որ դա եկամուտ կբերի նաև իրենց նկարահանած։ Իհարկե, իհարկե, իմ նայողները շատ են, իմ հետևորդները շատ են, դե փաստը մնում է փաստ։ Փաստը մնում է փաստ։ Եթե ինչ չսիրեին, եթե ինչ չհետևեին, երբեք ինչ չէին օգնի։ Եթե անտարբեր եղնեին, կսեին ճանդամ չի կռնա ապրի։ Այ քեզի բան, մենք ինչ ենք, չէ՞, չէ, բայց իմ հանդիսատեսս ես էլի եմ ասում, դաժե 500 դրամով է փոխանցում իմ քարտի վրա, որ ես կարողանամ մամայիս ու իմ քույրությունը պաշտպանեմ, իմ հանդիսատեսս, իմ ընկերներս ու իմ քուրիկներս։ Անձնական հարց կարող եմ տալ։ Կարող ես, անձնական չունեմ։ Ունեցել եք սիրած էակ։ Իհարկե ունեցել եմ, բայց ես մարդ չեմ այ փալամ։ Չէ։ Ես կապրոնիչ չեմ։ Ի նկատի ունեմ, ինչի շարունակություն չի եղել ընտանիք երեխաներ։ Իմ ճակատագիրս այդպես եղել։ Անխելք եմ եղել ժամանակին։ Ես մի քիչ իմ ճակատագիրս է, մի քիչ երևի իմ անխելքությունս է։ Այսինքն անխելքությունը ինչպես է դասավորվում։ Դե ես անխելքություն չէ, երեխեք։ Երևի գիտեք ինչա, այն չէ, ֆանատորեն սերը դեպի մամաս։ Ես միշտ մտածել եմ, որ ինքը մենակ կմնա, ինքը մենակ կմնա, ոնց պտի անի, ինչ պտի անի, իմ մամաս որտև միշտ խեղջ է եղել, միշտ, ինքը երևի մենակ չկարողանար ես, կյանքում կուդեին իրան, ինքը շատ խեղջ է եղել, ու սաղ կյանքս ոնց որ հակառակ եղնի, ես մաման եմ եղել, ինքը աղջիկն է եղել, կարելի ասել, ես միշտ մտածել, ունեցել եմ հնարավորություն դուրս ամուսնանալ, ունեցել եմ հնարավորություն ԱՄՆ-ում աշխատել, բայց ես չեմ կարողացել մամայիս մենակ թողնել, հիմնական պատճառը ճիշտ ասած դա է, որ ես մամայիս չեմ կռնացել, ճիշտ է, շատ մարդիկ են անխելք, այս տարի կյանքը դասավոր է իր մի, այս կնիկը ջահել է, կապրիր, չէ, ես պես չեմ կռնա մտածեմ, եթե ինքը իմ ծնողս է, ինձ պա է մեծը ծրել, ուրեմն ես է պարտավոր եմ իրան տեր եղնիմ, չէ, ու պես չի ստացվի, չի ստացվի, ես դժգոհ չեմ, երևի Աստված ինձ ստեղծել է ընկերների համար։ Դե կան որբանոցում երեխաներ, կարող է պատահի, որ մի օր որոշեք որդ է գրել։ Չէ, որտեվ առողջությունը չի ներում։ Երբ որ ժամանակին ուզում էի, երբ որ ժամանակին կուզեի երեխա որդ է գրեի, ճիշտ ասած մերոնք դեմ գնացին, այդ ամեն ինչին, ասին գենետիկա է, եսի մինչ է բան, դեմ գնացին, հետո հիմի արդեն առողջությունը չի ներե։ Ես այդ երեխուն, ես իմ քանի տարի պտի ապրիմ, մաջևս մանկու կամ ես մի քանի տարի դա ապրեմ, որ այդ երեխուն հասցնեմ իր նպատակին, դրա համար չեմ ուզում նորից որբանա այդ երեխեն, սոսկ այդ պատճառով, իսկ անձնականս չկառուցվելու համար հեշմարտու չեմ կռնա մեղադրեմ, բայց փառք Աստծո, ունեցել եմ մեծ սեր, դաժե երկու սեր, դասեմ երկու սեր։ Հանդիպում եք երբեմն, երբեմն։ Իհարկե, իհարկե, թշնամի չեմ։ Չէ, չեմ ասում թշնամի։ Շատ չեմ հարազատորեն, հիմա արդեն այն տարիքին ենք, որ շատ չեմ շփվում ենք, շատ հարազատ շփվում ենք, որովհետև ես ոչ մեկից վատ չեմ բաժանվել։ Մենք ասել ենք, մի կետի օր մնաց, ասել ենք ախպեր, ավելի լավ է մնանք ընկերներ։ Ու պատկերացրեք, դա ավելի լավ է։ Շատ նորմալ հարաբերություններ են, շատ ջերմ։ Իսկ ձեր մեջ ներքին խանդ չկա։ Ոչ մի տեսակ, ոչ մի տեսակ։ Հանդուտ մարդ լինելով հանդերձ, ոչ մի ներքին խանդ չկա։ Դե ձեր խոսում է ձեր բարությունից, եթե իմ կյանքս չի ստացվի, եթե իմ կյանքս չի ստացվի, եթե ասենք չի ստացվի, ու ես այդ մարդու հետ սիրել եմ, եթե սիրել ես մարդույթ երջանիկ ես եղե, ոնց կռնաս այդ երջանիկ օրերը, մորանաս կախվիս ինչ-որ խանդերից բանի, չէ, չի ստացվի, ախպեր ճան, կարելի է ցիվիլ բաժնվել ու մնալ ընկերներ,
աշխարհի ծերից է զանգեմ, ասեմ, ինձ պետք է կողքս են, աշխարհի ծերից է իրանք ինձ զանգեն, ասեն, ես իրանց կողքն եմ։ Ոչ մեկի հետ ես ճշտամաբար չեմ բաժնվել։ Գյումրեցի լինելով հումորի լավ զգացողություն ունեք, ինչ-որ մի հետաքրքիր դեպք կա, կարող եք պատմել։ Այնքան հետաքրքիր դեպք, չգիտեմ, այդ ֆիլմը կարող է շատերը նա չեղնեն, դա եթեր չի գնաց, դա YouTube-ում կա։ Ֆիլմերից մեկում ի՞նչ հարսանիք էր։ Քավայ, սկլերոզս բռնեց էլի, փախած հարսանիք, հա։ Ես եմ խաղում գլխարտերում, մեկը Առաքելյան Սամվելը, գիտեք մեր Գյումրու դերասաններից է, շատ շնորհքով, դե Սամվելը այսքան իմ կերսից է, դե բոբշեմ, ինչո՞ր, տեղ պսակվինքը ես ու Սամվելը Պանզորով պսակվինքը Սամվելի հետ, Գյումրի մի հատ կնի գնձի կարծրավ Սամվելը, կա չամնչեցիր, այդ խեղճ տղուն խապիր ծոծոտ կողիր, ինչ եմ մտածել, կսեմ, մոսմոտ չոն էլի, բա հետո խոսակցությունից պարզվում է, որ սխեղ ծանվելի մասին խոսար, փախած հարսանիքի մասին կխոսար։ Հա, հետաքրքիր, շատ հետաքրքիր դեպքեր կան, երեխեք, պրոստը հիմի։ Երբ գյումրեցիներով հանդիպում եք, երկու գյումրեցի, երեք գյումրեցի, ինչ-որ հումորային ինչ-որ պատմություններ լինում են։ Հա, իհարկե լինում են հումորային պատմություններ, այդ կուզեմ հիշեմ էլի։ Ես Գյումրիում շատ լավ ընկերներ ունեմ, Մգոյան Գագիկը շատ հրաշալի երգիչ է, դերասանները, Առաքելյան Սամվելը, Հովհաննիսյան Հովիկը, ուրեմն բանը, հոկտեմբերյան համերգն ենք, չեմ հիշում հոկտեմբերյանի որ գյուղը, ես էլ վատ կզգամ, ցուրտ է, ինչ-որ գրիպոզ վիճակ եմ, ոտս անընդհատ ընձի, չայ մանկուկանում, որ կլուբը գմտնինք, կսեն ստեղ բուֆետ կա, չայ անում, ինչ այ, չայ, հա, մի հատ մարդ բուֆետի տերն է, երբ եկե կբե գլուխս, վայ Շուշան Պետրոսյան ջան, ենք ձեզի շատ կսիրենք, կսեմ, հա, լավ է, բայց հմ ես Շուշան չեմ, ես ուրիշ մարդ եմ, վայ Շուշան ջան, քեզի շատ կսիրենք, շատ կսիրենք, հա, ու ընդից արդեն Իրակինն է, ով է եկավ, արդեն Ալվար Պետրոսյանի տեղը տրավ, մարդ ինձ Շուշանի տեղը գտնե, կստացի շատ սիրեմ Շուշանին, եկավ սպսիրավ, ազգային ժողովում ինչ կա, ոյ սի հորը սարև, ես ինչ արդտվին ընձի, ու մինչև վերջ այդ մարդկանց չկրնացանք բացատրենք, որ ես ոչ Ալվարն եմ, ոչ Շուշանն եմ, մաշտու համար մնացի Շուշան, կնոջ համար մնացի Ալվարդ, այս դեպքերը էլի են եղել, որ ինձ Շուշոյի հետ խառնել են, երևի նման ենք ես ու Շուշան։ Ինչ հաղորդումներում չէիք նկարահանվի, երբեք։ Էրոտիկ։ Ինչո՞ւ։ Հաղորդումներում ես երեխա եմ։ Դերասանը ամեն ինչ է պետք խաղա, ամեն ինչ։ Դե ասում եք չեմ նկարահանվի։ Ա, չէ դե, ես ժողովրդի մասին կմտածեմ, Փալա ջան, հենա պատկերացրան ձի հանված, բուրը հայեն, մնացի հետ է շակար ստանաներ տան, ինչ կուզես, թող ապրին էլ հետ մարդիկ։ Հարոշը վտաժնովից մնոգը, Ազիշ ջան, մի մտածե։ Միշտ եք այդպես հումորով նայեմ կյանքին։ Հա, եթե հումորով չնայեմ կյանքին կգժմիմ։ Նունե ջան, դորմար շատերը գիտեն, ես անդարդ, ամեն ինչս տեղը տեղին կապրին։ Հա, լավ է, թող պես մտածեն։ Հա, կյանքին, եթե հումորով չնայես, մանավան թե մի չես կրնայո լայերտաս, շատ հումորս կորցրել էի պատերազմի ժամանակ, իրոք հումորս կորցրել էի, իրոք որ մեկը ժպտարգը կսեի, կարող ես սիկսայլի գեչի հասկնայիշ կկադարվի, դաժետ պես կմտածեի։ Հասավ մինչև բանընդեղ, որ ես հոգեբուժի մոտ հասա, ոչ թե հոգեբանի, այլ հենց հոգեբուժի մոտ, տեղեր նշանակեց, խախտվել էի, չէի կրնակնեի գիշերները, երազիս ինչ որ, երազիս է չէ, կիսաքուն, կիսա արտուն, չոր զինվորների կլող կտանեի, թե վիստակ, զինվորի ոտ կտանեի, հատկապես քրոջ ստղում զովելուց հետո, բավշե,
այդ երաբլուր անընդհատ կտեսնի այդ երեխեքի, այդ քարերը, այդ երեխեքի նկարները, շատ ծանր տարա, իրոք շատ ծանր տարա, որտեվ երևի ես որ երեխա չունիմ, ես մտածում եմ, որ սա հայ երեխեքն իմս են, իմ ընկերներիս երեխեքը, իմ բարեկամներիս, սա իմս են, ես իրոք սա երեխեքին սիրեմ գա, ով որ ասենք կրնայիմ երեխուս տարիքի նեղնի, ես իրոք սա իմ սիրեմ գա, ու ես երազում է սարսապելի ծանր տարա, սարսապելի, կսենք դաժում արդկո ժպտային գա, կսեի ծու տեսնի, սոնք տեսնի, ինչ կկատարվի ինձ, կսեի նրա խելքի արի, կորցրել ես դու բաբշե քեզի, մարդկանց մի ղադրեի գոր խնդանգը, մեր դեմի շենքը նոր տարում տոնածառը էին դրեք, ուզեի երտա այդ մարդկանց տոնածառը ճարտեի, էլ չէի մտածի, թե կարող է երեխա ունին, այդ երեխեն չի հասկնա, դրել են այդ երեխու խատեր. Մեզ որ մեկ-մեկ կործն եմ նորս, բայց պատերազմից հետո կամաց-կամաց վերականգնը վանք սաղսել, բոլորս վերականգնը վանք, մենակ ես չէ։ Այդ սպիները մնում են։ Սպիները մնում են, այո։ Ես մինչև մի այդ տեղերը խմում եմ, կստացի, հոգեբուժի նշանակած տեղը, ինքը հոգեմ այդ տեղ չի, բայց հանգստացնող տեղեր են, որոնք ես խմում եմ։ Ովքեր են լինում ձեր հյուրերը տանը։ Իմ հյուրերս, իմ ընկերներս, մեռնեմ իր աշջանին։ Իմ ընկերներս, իմ հանդիսատեսս գալիս են, ինձ տեսնում են, զանգում են, հասցեն, հարցնում են, գալիս են, տեսնում են։ Կամ դաժե հասնում են շենքի մոտ, գիտեն, որ շենգավիտում եմ ապրում, հասնում են, թաղով գտնում են։ Այն օր աչքերս բացեցի, հարևանս զանգեց, քուր հագնված է, սկսում, չէ, ինչ ա եղել, երկու հատ երեխա քեզի կուզեն տեսնել։ Բայց իմ երոպ եմ, ես ահելել եմ, հագնվեմ շուշուտ, մի 10 րոպե մլոլ տվեք։ Երկու շատ էլի տաղանդավոր երեխեք են, ջազ քոլեջում են սովորում, հա, հանդիսատես են ինձ, մեկը իմ ֆանատն է Արգիշտիս, հա, որը ինձ չգիտես ինչի հորկուր է ասում, հորկուր, եկան ինձ տեսնելու, նստանք զրուցեցինք, խոսացինք, կացի որ շնորհքով երեխեք են, հա, հիմնականում մեր տունը անտած շաշկա, ընկերներս են գալիս, գնում, Վլադիմիրի հետ եմ Կոստանյան շատ մոտիկ, ես իրանց տուն եմ գնում գալիս, ինքը մեր տունը սովորություն ադարը, Արսին ես Նավասարդյան, մոտ ենք գնում ենք գալիս ենք, որտեվ մոտ ենք ապրում, երեխեք այսօր կարող եմ արդու հետ շատ մոտ եղնիս, բայց հնարավորություն չեղն ենք տալ գալու, մեկը մի ծերը կապրի, մեկը մի ծերը, մնացածի հետ ենք հեռախոսով եմ շփվում, շատ եմ սիրում մեր Ջուլիային Ստեպանյան, բայց ուշուշ եմ գնում տեսնեմ, դե ինքը մեծ այն ձանից, ես պետք գնամ իրան տեսնեմ, մեռնեմ իրա ջանին, հա, ուշուշ եմ կարողանում, վերջի անգամ մի տարի առաջ եմ տեսել, բայց հեռախոսով խոսում եմ անընդհատ, հա, բոլորի հետ է կապ ունիմ, իմ արվեստագետ ընկերներիս հետ, բոլորի հետ է կապ ունիմ, ու ժամանակ առ ժամանակ գնում գալիս, բժիշկ ընկերներ ունեմ, որոնք շատ հաջող գալիս են, ցավոք մեկը գնաց Մոսկվա, որը գիշեր ցերեկ հսկերվի իմ առողջությունս, մի բան կեղնիր գիշերով, հիմա էլ ունեմ այդ նույն բժիշկ ընկերը, մեկը հիմա Մոսկվայում է, բայց ինքը վերես ծանոթացրեց իր բժիշկ ընկերոջը, գիշերվա 1000-ին էլ զանգեմ 5 րոպեից կհասնի մեր տուն, Սեյրան է էնդոկրինոլոգ, իմ ընկերն է, իմ արդեն լավ ընկերն է, որը ասենք որպես բժիշկ ծանոթացանք, բայց շատ շատ լավ ընկերներ դարձանք ու գիշերվա 1000-ին զանգեմ, ասեմ, Սենան, լավ չեմ, հասի։ Սենանը 5 րոպեից Բալահովիտ է իրանց տուն, Բալահովիտից հասնիկը մեր տուն։ Կամ ինչ որ տեղ է, ինքը վրաս կհասնի, որտեվ գիտեի իմ օգնության կարիք ունիմ, մամային մի բան կեղնի զանգեմ, կխորտակցեմ, իմ էնդոկրինոլոգս է շատ լավը պոլիկլինիկայի, որը վարում է իմ հիվանդությունս, Գոհարը Բաբայան, իրան էլ շնորհակալություն։ Միշտ տունը դուռը չի փակվում երբեք, եթե մենք դուռը փակում ենք, ուրեմն դա լինում է գիշերը 2-ին կամ 3-ին, վերջի հյուրից հետո լույս կանջատենք դուռը կփակենք, իսկ ընդհանրապես ամբողջ օրը դուռը բաց է, իմ սաղ ընկերներս է գիտեն, որ դուռը բաց է,
Կուկան դես կմտին ու հանդիսատեսել է շատ գալիս, համեցեք ով ուզում է։ Ապրել եք Գյումրիում, ծնունդով Գյումրեց եք, հիմա Երևան։ Ծնունդով Գյումրեցի եմ, 22 տարի ապրել եմ Գյումրիում, մեծացել եմ Գյումրիում։ Դե Գյումրին Գյումրի է։ Շփման տարբերությունը ո՞նց է, երբ որ եկաք Երևան, հիմա շփման մեջ տարբերությունը։ Նոր որ եկա Երևան, երեխեք, չեմ թաքցնի, տրակեի գա Երևանից։ Մանավանդ որ գնենք, տեսնի ես Երևանը կառուցված, կանգնած, բան իմ քաղաքս փլվել է։ Վայ, ինչ է գտրակի, ոտը կելնեի, ես Երևանից սկսեի, ինչի՞ դիմ քաղաքը սպես եղնի ես կամ, բայց երբեք չեմ ցանկացել որ Երևանը փլվի։ Ես այնքան գիտակից մարդ եմ, գիտեի որ եթե Երևանին պես բան եղնի, երկրաշարժությունը կվերանար։ Բայց նախանց կար մեջս, նախանցվի գտրակի, որ շենքերը լավ լուսավոր, իմ քաղաքը մթի կեղտի մեջ այն ժամանակ։ Հետո նախ ստիպված տեղափոխվանք մենք Երևան, որտեղ պապիկս մահացավ, տատիկս մենակ մնաց։ Ու տատիկս կարինո Երևանցի էր, ոնց կար լեննական ապրիշ։ Մենք Դոմիկում էինք ապրում, Սանգեց համոզեց, բա Դոմիկում եք, այդ Դոմիկը թողեք, եկեք եստեղ, կարող է անդերմերել դառնամ։ Այդպես մենք տեղափոխվանք տատիկիս մոտ, ստիպված եմ տեղափոխվել ես։ Մամայիս հետ ստիպված տեղափոխվել ենք, որ տատիկս մենակ չմնա, ու մենք էլ Դոմիկից գնացինք, Լոմիկը բերինք, Դոմիկը քանդինք, գնացինք Երևան։ Բայց հետո այնքան կապվախ քաղաքի հետ, այնքան կապվա քաղաքի հետ, առանց Երևան չեմ պատկերացնի ինձ։ Գյումրին իմս է, ես շատ կսիրեմ իմ քաղաքս, շատ սիրեմ գա։ Գիտեք հիմա ինչ է, որ ոչ առանց Գյումրի է կարելի ապրել, ոչ առանց Երևան է կարելի ապրել։ Որտեվ 22 տարի Գյումրիում եմ ապրել, 30 տարի ես Երևան եմ։ Իսկ մարդկանց տարբերությունը ո՞նց է։ Մարդկանց տարբերությունը ասեմ, երեխեք, այնտեղ ավելի է շփումը շատ, ճիգարը շատ։ Այստեղ մի տեսակ սառն են մարդիկ իրար հանդեպ։ Գիտեք, ես 3 հատ թաղամաս փոխեցի, մինչև հասա Շենգավիթ, հասկացա, այստեղ մի քիչ Գյումրվա ճիգարից կա Շենգավիթ թաղամասում, ես ինձ շատ լավ կզգամ։ Սկզբից ապրել եմ կենտրոն, Պրոսպեկտի շուկայի հետևը, հետո գնացել եմ Բանգլադեշ, Բանգլադեշից տեղափոխվել եմ Շենգավիթ, ու Շենգավիթում ուրիշ ձևի եմ ինձ զգում, Բանգլադեշում ուրիշ ձևի է ինձ զգում, Բանգլադեշում այդքան շատ հարևան հասկացողություն չկար, ու ունեցել եմ ընդամենը 2-3 հարևան, շատ մոտիկ եմ եղել, շատ-շատ մոտիկ, իհարկե մի հարևան, Դիմացի հարևանը, իմ Էդիտաս, իր ընտանիքով, որի հետ մինչև հիմա կապի մեջ եմ, գնում եմ, գալիս եմ, որտեղ իրանք իմ հարազատներս են դարձել այդ 14 տարիների ընթացքում, որ դուրը դրա վրա ապրել ենք, բայց Շենգավիթում ճիգարն ուրիշ է, չխոսք Գյումրիում ապրիմ։ Այն որ Փարքին, Գագաթնակետին, որ շատ էիք պահանջված այն տարիներին, հասցնում էիք շփվել եւ կարողանալ։ Հա, ես միշտ հա, Նունե ջան, դες բան չկա, Փարքի Գագաթնակետը որն է, այ բալամ։ Դե ժամանակ չէ, քննիք կարող եք։ Ես միշտ շփվել եմ, հելել եմ թաղը, նստել եմ նարդի եմ խաղացել, հելել եմ Բիսետկեն քնիկների հետ նստել եմ, տղեկի հետ նստել եմ, այդպես բան չի եղել ինձ հետ, որ ես չշփվեմ։ Ես հիշում եմ, չեմ ուզում անուններ տամ, ղեկավարներիցս մեկը քսեց, դու չեմ մտի շփվես, դու աստեղ ես քսեի, օմուտի Հայաստան, աստեղ Հայաստան ճանաչված սիրված մարդիկ կան, ինչ աստեղ, աստեղը երկնքում է, քսեի, ես չեմ կռնա չշփվում, ինձ քսեր, դու շուկա չդերտաս, քսեի, արի մեր շուկան դու գնա, ոչ չես տամ ես շուկա, ես առանց շփում երբեք չեմ ապրել, երեխեք, ես միշտ սիրել եմ հանդիսատել, նայի ես կամերան այդքան շատ չեմ սիրում, ինչքան իսկական ժիվոյ բեմը, ժիվոյ աշխատելը, դե ծովեֆեմի ժամանակ միշտ ժիվոյ ենք աշխատել բեմերում, գիտես ինչի, որտեղ հանդիսատեսի այդ արդաճան այդ բանը կզգաս, իրա էմոցիան կզգաս կուվրետ, իրա ուրախանալը, խնդալը, ամեն ինչը կզգաս դու կուվրետ, այդ աշխարհի երջանկությունն է, որ Տերասանը բեմում կզգա հանդիսատեսի սերը, այն չի ինչ-որ կամերայի թեմը կենես,
պետք է զգաս ժողովրդի ճերմություն, նոր կզգաս այդ արդեն երջանկությունած, ես էլ եկսեմ, ես իմ հանդիսատեսի ճերմությունը միշտ զգացել եմ, միշտ իմ հանդիսատեսը ծազոր սարի նման կանգնած էսպես իմ մեջքի սեդևը, ու չգիտեմ ինչ ձև հանդիսատեսը ինձ կապրծնի, ես իրանց համար կապրեմ, իրանք էլ ինձ սիրենը։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր հանդիսատեսին, հայ ազգին։ Առաջի հերթին խաղաղություն հայ ազգին, երկրորդ հերթին առողջություն, քար առողջություն, երկար առողջություն, այն ինչ որ ես չունեմ, ես մաղթեմ դա իմ հանդիսատեսիս, իմ ամբողջ հայ ազգիս, այն մարդ թող թշնամին է առողջ եղնի, թող լավ եղնին, մեզնից հեռու եղնին, առաջի հերթին առողջություն, առաջ հերթին առողջություն, մեկ ճմբարություն, այնքան են չարը ձեհը մի մարդիկ, մեկ-մեկ նայես կչար, ասենք չկամեցող, ասենք եսի կարող են թապեն, բայց ուրիշի նոր պետք է չտան, չգիտեմ, ես պես բաները չեմ կրնա, ընդունեմ, ես եթե հիմա էլ ասենք մի բան էպում եմ, գիտեմ ես հարևանս էտ սիրում է, ես հարևանս տում բաժին է գնում, գիտեմ են հարևանս սիրում, թե կուս հասարակ սպասը, ես սպասնոր, կերպ եմ սա հարևաններին բաժն եմ գնում, գիտեմ որ իրանք իմ սպասը սիրենգը, հասարակ բան, բայց պտի կիսպիս, ես աշխարում պտի ունեցածիցը մի քիչ էլ ուրիշի մասին մտածես, անընդհատ ուրակի պես, քեզի չէ երեխեք, այն դաժը վերջի կտոր հացը պտի կիսես, պտի մի քիչ բարություն եղնի մեջդ էլի, պտի կիսես, պտի չնախանձվիս լավ ապրողին, չի գնախանձվիս, դու ինչպես կապրես, այն մարդ ու բախտ է բերել է լավ կապրի, մի օր դրի նախանձվալ ներվերդ կերար, դու քեզ կերար, ինչը պտի շահես ախր, ոչ մի բանը, առողջ եղեք ժողովուրդ ջան, առաջ հերթին թող մեզի խաղաղություն եղնի, էլ երեխեք չկործնենք, էլ ջահել չկործնենք մենք, հերիք է, թող խաղաղ ապրենք, թող լավ եղնինք, առողջ եղեք, շատ առողջ եղեք, էլի ավելի առողջ եղեք, ու աշխատեք բարի ու երջանիկ եղնիք, հաջողակ բարի ու երջանիկ, ես ձեզ բոլորից շատ սիրում եմ, շատ, քեզ էլ Նունե ջան, օպերատոր Արամին է շատ կսիրեմ, դուս եկա որ մեզի բարեկամ է, այսքանը, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար, ձեզ էլ շնորհակալություն ինձ հրավիրելու համար, ճիշտ նսա ձոր հրավիրեցիք, ասի մի հայ աստու իրավունք նիշկապունի արվեստի հետ։ Մենք ունենք մշակութային բաժին, որ անդրադարձում ենք։ Ես չգիտեի, շատ շնորհակալ եմ, որ անդրադարձակ, ինչի համար, որ ես նորից կրգին կրնացա, եվ իմ հանդիսատեսիս շնորհակալություն ասել, եվ իմ հովանավորներին, սրդի վիրահատությունից անցել է 2 տարի ու կես, բայց կապ չունի, ինձ փրկել են մարդիկ, ես կրնացա նորից շնորհակալություն հայտնեմ իրանց ու իմ հանդիսատեսին, լավ եղեք, միշտ կողքիս եղեք, միշտ մեջքիս եղեք, հա, մի բան մոռացա ասեմ, սպասեք, ժողովուրդ ջան, մի ամիս ու կես 2 ամիս սպասեք ու կտեսնիք ինձ նորից, խոստանամ գցեզի, որտեղ արդեն հրավեր կունեմ, փակագծերը չեմ բացել, դա ձեր անակնկալն էր, վերջում անակնկալ, շնորհակալություն, ձեզ էլ շնորհակալություն։